Bavoyla malacık. Baykka. Hop. Altay Ekmişkan. Martakka noktaya arka yazın. Մինչև հիմա նախագահականում և առհասարակ Հայաստանում պատվոպահակախմբի հրամանատարը Մալթայի ինքնիշխան մարտական ուխտի արքայազն և մեծ վարպետին զեկույցով չէր դիմել։ Սպիտակ խաչով կարմիր դրոշն այստեղ չէր բարձրացվել։ Նորին վսեմություն Ֆրա Մեթյու Ֆեստինգը, Մալթայի ուխտի 79-րդ, բայց առաջին արքայազն ու մեծ վարպետն է, որ ոտք է դնում Հայաստան։ Ինչպես քիչ անց կշեշտի նորին վսեմությունը, իրենց ուխտի 900-ամյա պատմության ընթացքում առաջին անգամ։ Բարի գալուստ առաջին քրիստոնյա պետություն։ Պատվավոր հյուրին իր ամբողջ ներկայացուցչական պատվիրակությամբ ողջունում է Հայաստանի նախագահը։ Այս այցը կարևոր իրադարձություն է դիվանագիտական 18-ամյա հարաբերությունների պատմության մեջ։ Նախագահ Սարգսյանն ու նորին վսեմությունը պատմական էքսկուրսով էլ սկսում են զրույցը ու հասնում խաչակրած արշավանքի ժամանակաշրջան։ Հիվանդ խնամող ասպետների ուխտը այդ ժամանակ է դառնում մարտական, միանում խաչակիրների արշավանքներին, որոնց աջակցում է Կիլիկիայի թագավորությունը։ Առաջին քրիստոնյա ժողովրդի և քրիստոնյա հնագույն ուխտի առնչությունները հենց այդ ժամանակ են սկսվում։ Դրանից դարեր անց արձանագրվում է, հիմա պատմական կամուրջ են ստեղծում երկողմ կապերին նոր շունչ ու նոր որակ տալիս։ Ձեր վսեմություն ես առանձնակի ջերմությամբ եմ ողջունում ձեզ Հայաստանում։ Ինձ համար մեծ պատիվ է Հայաստանում հյուրընկալել ձեզ և ձեր գլխավորած հարգարժան պատվիրակության։ Մալթայի ինքնիշխան մարտական ուխտի մեծ վարպետի այցը Հայաստան շատ կարևոր իրադարձություն է մեր դիվանագիտական հարաբերությունների մեջ և այն վստահ է մեզ հնարավորություն կտա մեր համագործակցություն ակտիվացնելու։ Բարով եկեք Հայաստան։ Կարևոր է, որ քրիստոնյա ազգերի և քրիստոնյական կազմակերպությունների ներկայացուցիչներն այս ժամանակներում հաստատված և իշխող աշխարհիկ բարքերի պայմաններում հնարավորության չափ սերտ համագործակցություն հաստատեն միմյանց հետ։ Դա հատկապես կարևոր է այն արտակարգ հիմնախնդիրների առումով, որոնց մենք այժմ հանդիպում ենք՝ միգրացիոն հոսքեր, փախստականների խնդիրներ և տեղաշարժ։ Արքայազն ու մեծ վարպետի և Հայաստանի նախագահի վերջին հանդիպումը Սուրբ Պետրոսի տաճարում էր ապրիլ 12-ին պատմական պատարայքի ժամանակ։ Դա և Հռոմի Պապի Հայաստանյան այցը զրույցում առանձնահատուկ տեղ ուներ։ Հայաստանի ու Սուրբ Աթոռի կապերի մասին խոսելիս հենց այդ բառն է օգտագործվում առանձնահատուկ։ Իհարկե խոսեցինք նաև Հայաստանի և Սուրբ Աթոռի միջև գոյություն ունեցող առանձնահատուկ կապերի, այդ թվում Հռոմի Սրբազան Պապի կողմից 2015 թվականի ապրիլի 12-ին Սուրբ Պետրոս տաճարում հայոց ցեղասպանության ամեղ զոհերի հիշատակի մատուցված պատարակի և սույն թվականի հունիսին Պապի Հայաստանյան այցի մասին, որն այս բռնություններով լի օրերում միջ եկեղեցական համերաշխության փայլուն օրինակ է։ Մալթայի ինքնիշխան մարտական ուխտը հայտնի է մարդասիրական դիվանագիտական առաքելություններով։ Ընդամենը 48 ժամ և արագարձագանքման խումբը աղետի գոտում է իր 1000 հոգանոց օգնության կետերով, բժշկական պարագաներով։ Այդպես էր նաև 88-ին, երբ ուխտի մարդասիրական օգնությունը հասավ Հայաստանի ու Արցախի բուժի հիմնարկներ։ Աջակցությունը շարունակվում է մինչև հիմա՝ Դիլիջանի մանկական հակատուբերկուլոզային առողջարանից մինչև լսողության խանգարում ունեցող երեխաների կրթահամալիր։ Պայմանավորվում են ակտիվացնել համագործակցությունը ծառայությունների մատուցման, արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության և նրա կազմակերպման համատեղ պատմագրության ոլորտում, որտեղ թե Մալթայի ուխտ և թե Հայաստանը պատկառելի փորձ են կուտակել և այստեղ իհարկե կարծում եմ կարելի է շատ օգտակար աշխատանք կատարել։ Բրիտանացի Ֆրա Մեթյու Ֆեստինգը մինչև 2008-ին արքայազն ու մեծ վարպետ ընտրվել է գլխավոր պրիոր էր։ Այդ տարիներից է ղեկավարել մարդասիրական առաքելություններ։ Հիմա, որպես 120 երկրի հետ համագործակցող Մալթայի ինքնիշխան ուխտի մեծ վարպետ, Երևան է եկել վճռականությամբ ամրապնդել պատմական կապերը։
Մենք հույս ունենք, որ կարող ենք շարունակել մեր համագործակցությունը, ինչպես նաև այն աշխատանքները, որ ուխտը կատարում է Հայաստանում։ Հավատացած եմ, որ այս այցը Հայաստան հնարավորություն կտա մեզ շարունակել կառուցել մեր միջև արդեն իսկ առկա արտակարգ հարաբերությունները։ Ֆրա Մեթյու Ֆեստինգին հանձնվում է Փարքի շքանշան։ Միջպետական հարաբերությունների ամրապնդման ու զարգացման հայոց ցեղասպանության ճանաչման գործում ներդրած ավանդի համար։ Հրապարակվում է Մալթայի մարտական ուխտի ինքնիշխան ժողովի որոշումը Սերժ Սարգսյանին պարգևատրել բարձրագույն պարգևով Մալթայի ուխտի արժանիքների համար շղթայով։ Մալթայի ուխտի արժանիքների համար, Մալթայի ուխտի մեծ պայի խաչ, բարձրագույն պարգևի արժանանում Սուրբ Աթոռում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպանը։ Միքայել Մինասյանը Հայաստանն է ներկայացնում նաև Մալթայի ուխտում, նշանակվել է 3 տարի առաջ, դառնալով այդտեղ Հայաստանի առաջին դեսպանը։ Հայաստանյան այցս լիարժեք վայելում եմ, ասում է Արքայազն ու մեծ վարպետը, որը Հայաստանում նախընտրում է մնալ ոչ թե 1-2, այլ 5 օր։ Հենց սկզբում մայրաթոր է քայլերն ուղել, առաջին հանդիպումը վեհապար հայրապետի հետ էր։ Կարիգին երկրորդի և Ֆրա Մեթյու Ֆեստինգի հանդիպման գլխավոր թեմաները այստեղ Սիրիահայ ընտանիքների կեցություններ և Ղարաբաղյան հակամարտության ժամանակ վիրավորվածներին օգնություն տրամադրելու խնդիրը։ Այդտեղից էլ Սուրբ Գրիգոր Նարեկացի կաթողիկ եկեղեցի Տիրակնորիա պատարագին։ Հագեցած օրակարգում հատուկ տեղ է հատկացված ծիծեռնական բերդ այցելությանը։ Այս պահից նաև Փարքի շքանշանակակիր Ֆրա Մեթյու Ֆեստինգը ընդգծված ձևով հայտարարում է հուշահամալ իր այցելելը իր պարտքն է։ Հիշելով անցյալը նայենք ապագային, հուշահամալիրում նշում է Ֆրա Մեթյու Ֆեստինգն ու ընդգծում, այն ինչ տեղի ունեցավ 100 տարի առաջ, չպետք է կրկնվի, ու հենց այստեղ էլ ուխտի մեծ վարպետը պատմեց իր ընտանիքի պատմությունը, բրիտանական զորքում ծառայած հոր մասին, նա արել է ինչ կարող էր, որ բացառի 15-ի դեպքերի կրկնությունը։ Այդ ժամանակ միջազգային հանրությունը ուղղակի ցնցված էր։ 1922-ին հորս ուղարկեցին Անատոլիա, որպեսզի բոլորին բացատրի։ Երկրորդ անգամ նույնը կրկնվել չի կարող։ Միջազգային հանրությունը դա չպետք է թույլ տա։ Իմ հայրն այդ գործընթացի մի մասն էր։ Արքայազն ու մեծ վարպետի գլխավոր ուղերձը առաջ շարժվելն է։ Նայենք ապագային ու սովորենք միասին ապրել, ասաց ու հիշեցրեց։ Երբեմն դա այդքան էլ հեշտ չէ։ Շաքե Ղազարյան, Նարեկ Ալստյան, ժամը լրատվականը։